Ucrainei nahagah Vladimir Zelenski, կարծում է, որ NATO-ում Ուկրաինան ունի գործընկեր երկրները, որոնք պատրաստ են դաշնակցային անվտանգության երաշխիքներ տրամադրել. Մեջբերեմ նրան, մեր անվտանգության որոշակի երաշխավորներ կան, նրանք վաղը պետք է ասեն, որ Ուկրաինան տանում են NATO, կամ էլ ասեն, մենք հիմա չենք վերցնում, ինչն իրականություն է. Նրանք էլ են հասկանում, որ չեն ուզում կռվել Ռուսաստանի դեմ, դրա համար էլ հիմա չեն վերցնում մեզ NATO-ի կազմ, ասել է Զելենսկին. Սակայն նրա խոսքով կան NATO անդամ երկրներ, որոնք ցանկանում են լինել Ուկրաինայի անվտանգության երաշխավորը, խոսքը հավանաբար Թուրքիայի մասին է, որը վերջին շրջանում գերակտիվ դիվանագիտական ջանքեր է գործադրում իրենից հյուսիս ընկած տարածքներում եւս ազդեցություն սահմանելու համար։ Զելենսկին ուշագրավ մի բան եւս ասել է, վերահիշյալ երկրները պատրաստ են անել այն ամենը, ինչ պետք է աներ NATO-ն, եթե Ուկրաինան դաշինքի անդամ լիներ։ Ասել կուզի, Էրդողանը խոստացել է օգնել, բայց երբ թույլ տան, իսկ թույլ տվողը իհարկե Վաշինգտոնն է, որն այս պահին ոչ ուզում է ուղիղ արճակատման գնալ Մոսկվայի հետ, ոչ էլ ցանկանում է, որ Մոսկվան հաջողի իր ռազմական հատուկ օպերացիան։ Վելուծելու ունակությունից զուրկ մարդը միայն չի տեսնի, այն որ Վաշինգտոնի համար ուկրաինական այս էսկալացիան խաղի մեջ ուղիղ չմտնելու, բայց բանը հեռավար կառավարելու լավ միջոց է։ Այսօր Ռուսաստանի հետ արճակատման մեջ միջոց կլինի Ուկրաինան, ապա այդ դերում կհայտնվի Թուրքիան, հետո Իրանը, երբ պատժամիջոցները հանվեն, եւ այս ամենի արանքում ցավոք կհայտնվենք մենք։ Հայաստանը պետք է դադարի Ռուսաստանի ոտքից կախված գույրագիտ լինել, զուտ տարածք, որտեղ տեղակայված են ռուսական զորքերն ու ռազմաբազան։ Այո, մենք ունենք դաշնակից, լավն է, վատն է, մերն է, էդ է, բայց այդ դաշնակցի հետ պիտի սկսենք աշխատել այլ տրամաբանությամբ։ Այդ դաշնակցին պետք է տեղ հասցնենք, որ այս տարածաշրջանում իրեն թույլ ու տկար Հայաստան պետք չէ, այլ ուժեղ ու կայացած, հզոր ռազմական ու քաղաքական ներուժով։ Ի վերջո, Կրեմլին պիտի դադարեն պայմանավորվել Հայաստանի հետ հարաբերությունները անձերով, որոնք զբաղեցնում են առանցքային պաշտոններ։ Կրեմլին դաշնակից պիտի ընկալվի հայ ժողովուրդը, ոչ թե առանձին վերցրած Ռոբերտ Քոչարյանը, Սերժ Սարգսյանը կամ Նիկոլ Փաշինյանը իրենց թիմերով։ Ի վերջո, Հայաստանում ազգն է որոշում, թե ով է իշխելու, դրա անունը ժողովրդավարություն է, եթե տեղյակ չեն։ Պարզ ասած, զավակը չի, որ պիտի ծնող ընտրի։ Այս առումով ի վերջո պետք է համակերպվել մտքի հետ, որ Փաշինյանն է իշխանության, որքան էլ դա որոշ մարդկանց դուր չգա, բայց դա արձանագրված փաստ է, եւ փաստը պիտի լինի միջազգային հարթակում Հայաստանի հետ աշխատող բոլոր սուբյեկտների համար։ Պատրուշևին կարող է դուր չգալ, օրինակ Արմեն Սարգսյանը, Միշուստինին, Մհեր Գրիգորյանը, Նարիշկինին կարող է դուր չգալ, օրինակ Աբազյանը, իսկ Ռուսաստանի Դաշնության գլխավոր շտաբի պետին, եկած ու անցած Հայաստանի Հանրապետության բոլոր զինված ուժերի գլխավոր շտաբի պետերը։ Բայց դուր գալը պետական հարաբերությունների բարձր մակարդակում շփման ու դիվանագիտության կատեգորիա չէ։ Այդ աշխատավոչն է, որ այսօր Մոսկվայի փոքրիշատե չեզոք վերաբերվող երկրներին անգամ հանգեցրել է մտածել NATO մտնելու մասին։ Ֆինլանդիայում անցկացված վերջին հարցումների ժամանակ բնակչության 64%-ը կողմ է արտահայտվել երկրի NATO-ի բլոկին միանալու։ Այն դեպքում, երբ ընդամենը 10 տարի առաջ այդ թիվն անգամ 20%-ը չէր կազմում։ Այսօր Ռուսաստանի վարած քաղաքականությունից իրենց փորձում են հեռու պահել Ռուսաստանի անգամ ՀԱՊԿ բլոկի դաշնակիցները։ Պարտքի տակ մնացած Քասիմ Ժոմարտ Տոկաևը լռում է, ղրղզներն ու տաջիկները չեզոքություն են պահպանում Հայաստանը, նույնպես ու միայն կիսախելագար թափթփուկ Լուկաշենկոն է, որ սեփական մաշկը փրկելու համար անում է ամեն ինչ Մոսկվային հաջողանալու համար։ Պետք է դադարել իրար սիրել ու չսիրելու, դուր գալ ու չգալու կատեգորիաներով առաջնորդվել, սա որևէ լավ բանի չի հանգեցնելու ոչ մեզ, ոչ էլ մեր դաշնակիցներին։ Նույնը թեպետ ներհայաստանյան օրակարգում է տեղի ունենում, զարմանալու շատ բան չկա։ Ինչևէ, վերադառնալով Զելենսկիի արած հայտարարություններին, Ուկրաինայի նախագահն ասել է, որ առանց իր ժողովրդի համաձայնության որևէ բանի տակ չի ստորագրելու։ Նա վստահ է, որ Ուկրաինայի քաղաքացիները պետք է քվեարկեն համաուկրաինական հանրաքվեի ժամանակ եւ հաստատեն կամ մերժեն անվտանգության ընդունված երաշխիքները։ Նրա խոսքով ինքը Ուկրաինայի պատվիրակության անդամներին բացատրել է անվտանգության հնարավոր երաշխիքների վերաբերյալ հանրաքվե անցկացնելու անհրաժեշտության մասին, եւ նրանք պետք է այդ դիրքորոշումը հասցնեն ռուսներին ու միջազգային հանրությանը։ Զելենսկին նաեւ վստահեցրել է, որ իրավական առումով Ռուսաստանի հետ հնարավոր պայմանավորվածությունների վերաբերյալ ուկրաինական կողմը չի հանդուրժի որևէ վերջնագիր եւ
անհիմն ձևակերպում, այդ թվում դենացիֆիկացիա եզրույթը։ Ինչ է սպասվում մեր դաշնակցությանը, ինչ է դենացիֆիկացիան ու կարող է այն մի օր կիրառվել նաև մեր դեպքում, քննարկելու եմ հանուն հանրապետության կուսակցության փոխնախագահ Ռուբեն Մեհրաբյանի հետ վարկյաններ անց։ Մնացեք մեզ հետ։ Տաղավարում է հանուն հանրապետության կուսակցության փոխնախագահ Ռուբեն Մեհրաբյանը։ Պարոն Մեհրաբյան, շնորհակալ եմ շատ, որ ժամանակ գտաք եւ եկաք տաղավար։ Այսօր մեր քննարկման հիմնական թեման Արցախն է, եւ հենց դրա մասին էլ խոսելու ենք։ Տեսեք, վերջին շրջանում ակտիվ դիվանագիտական զրույցներ եղան, Վաշինգտոնից զանգեր եղան, Փարիզից զանգեր եղան, Մոսկվայից զանգեր եղան, հանդիպումներ են սպասվում, այսօր տեղեկատվություն տարածվեց, որ համաձայնությունը ոչ պաշտոնական, բայց համաձայնությունը ձեռքբերվել Բրյուսելում Փաշինյանի եւ Ալիևի հանդիպման վերաբերյալ։ Այս ամեն ինչի ֆոնին Արցախում գազամատակարարման հարցը չի լուծվում։ Այսօր եւ Ստեփանակերտ են կապ հաստատել, այնտեղ իրավիճակը կայուն է, բնակիչները կարծես որևէ խուճապահար վիճակում չեն, չնայած որ Ադրբեջանի նպատակը առաջին հերթին ստիպել արցախահայերին ինքնուրույն թողնել իրենց տները եւ հեռանալ էթնիկ զտման դասական միջոց, բայց մեզ համար շարունակում է առանցքային մնալ, թե ով պիտի էս հարցը լուծեր առաջին հերթին, ով էր երաշխավորը Արցախի բնակչության անվտանգության եւ ինչու այդ պատասխանությունները պատշաճ չեն կատարվում։ Նախ շնորհակալ եմ ձեր եթեր հրավիրելու համար։ Ես այս խնդիրը, որ կանգնել է մեր առաջ, այս եւ սրա նման խնդիրների դեպքում ես բազմից սառիթներ եմ ունեցել մամուլի հետ իմ շփումներում ամբողջ այդ ալգորիթմը ներկայացնելու, իսկ ալգորիթմը շատ պարզ է։ Ռուսաստանը չի կարողանում, իսկ նույնն է չի ուզում, կամ չի ուզում, նույնը չի կարողանում լուծել այն հարցերը, որը պետք է լուծի։ Ռուսական զորքը, որը կանգնած է այնտեղ, չունի որևէ այսպես ղեկավար փաստաթուղթ, ըստ որի ինչ պետք է անի այդ զորքը այս կամ այն իրավիճակում։ Այսինքն, երբ չոր ենթակառուցվածքների վնասում է տեղի ունենում, երբ ուժ է կիրառվում, երբ այլ այսպես զինադադարի կամ խաղաղության ձգտելու տրամաբանությանը հակառակ գործողություններ են տեղի ունենում, որովհետեղ այդ բանը գրած չէ։ Բացի դրանից ակնհայտ է Ռուսաստանի ձգտումը, որ Ռուսաստանի համար այս կոնֆլիկտը գործիք է, խորհրդային միության ողջ տարածքում իր հեգեմոնիան վերահաստատելու, այսպես Կովկասյան ուղղությունը սպասարկելու համար, եւ այդտեղ Հայաստանն էլ է գործիք, Ադրբեջանն էլ է գործիք, այս հայերի եւ ադրբեջանցիների միջև այս կոնֆլիկտն էլ է գործիք, որը ծառայում է մեկ նպատակին. Ռուսաստանին պետք է ամբողջ տարածաշրջանը, եւ այդ կոնֆլիկտը Ռուսաստանին դարձնում է տարածաշրջանում սկզբից անփոխարինելի, իսկ հետո միակ հնարավոր հաշտարար։ Եվ ռուսների չկարողանալը եւ չուզելը, կամ չուզելը եւ չկարողանալը, որը միատեղ համատեղ է, պայմանավորված է բացառապես դրանով։ Այն, որ Ադրբեջանը, այսինքն որ երրորդ անգամ ծառայում է մեր գլխին խփելու գործիք, որպես եւ այս գազի հարցը, ուրեմն այդ օպերացիայի փուլերից մեկն է, հա, որ ռուսներն այո վերցնում են Ադրբեջանին եւ Ադրբեջանով խփում մեր գլխին։ Ներկայումս մի քիչ համատեքստն է փոխվել, համալրվել է նաեւ այսպես պայմանական ասած ուկրաինական համատեքստով, այո, Ռուսաստանին պետք է իր համար հասանելի երկրներին պահել իր օրբիտայում, կեղտոտել եւ արյունոտել իր
կողմից գեներացված այդ կեղտով եւ իր կողմից թափված արյունով եւ առնվազն իր պրոպագանդայի համար, դա նվազագույն խնդիրն է, առնվազն իր պրոպագանդայի համար հիմք էր ստեղծել պնդելու, որ Ռուսաստանի միջազգային մեկուսացումը ճեղքված է, հա, չի ստացվում, հա, արևմուտքը ձգտում է, բայց չի կարողանում, որովհետև Ռուսաստանն էլ իր կոալիցիան իբր ունի, հա, բայց մենք տեսանք, ովքեր են Ռուսաստանի կոալիցիան, նույնիսկ իզգոյ ռեժիմներից շատերը երես թեքեցին Ռուսաստանից, օրինակ Կուբան, Վենեսուելան, իրենք հասկացան, որ դա իրենց համար ապագա չէ, այսօր Ռուսաստանի հետ համերաշխեն բացառապես ինչ-որ արդեն են ավարտուն, այսպես ժողովրդական լեզվով ասած, ղասաբ ռեժիմներ, Ասադը, Կիմ Չեն Ինը, Էրիտրեան եւ իհարկե այն կոլխոզի ղասաբ Լուկաշենկոն, որը իբր մեր դաշնակից է։ Պարոն Մերոբյան, ուրիշ չկա։ Հիմա Ռուսաստանը բնականաբար, այո, նման չակերտավոր չկարողանալով, պրոբլեմներ ստեղծելով, թույլ տալով Ադրբեջանին նման պրոբլեմներ ստեղծել, այո, ստիպելու է, ձգտելու է ստիպել Հայաստանին իր համար պատուհան հանդիսանալ դեպի արտաքին աշխարհ, պատուհան կամ օթանցք, քանզի դռները փակ են։ Ինչու՞ ստիպելու, գուցե մենք համաձայն ենք լինել այդ պատուհանն ու օթանցքը Ռուսաստանի համար, որտեղ Ռուսաստանը այլ ընտրանք չի ունենալու։ Տեսեք, ինչ է նշանակում համաձայն լինել, համաձայն չլինել։ Երբ դուք նայում եք այս պատժամիջոցների տրամաբանությունը, ըստ այդ արգելքների, օրենքից դուրս է դրված անձամբ Պուտինը, Պուտինի պետությունը, Պուտինի բանակը, Պուտինի ֆինանսները, Պուտինի կորպորացիաները, Պուտինի նավթն ու գազը, նույնիսկ Պուտինի երկրի կատուները, հա, եւ բնականաբար հարվածի տակ են նաեւ եւ օրենքից դուրս է նաեւ առնվազն վերաբերմունքի մակարդակով, չնայած դրա մասին առայժմ բան գրած չկա, նաեւ Պուտինի այդ միությունները եւ դաշինքները, որից երկուսում մենք անդամակցում ենք, եւ այս սանկցիոն ռեժիմում Հայաստանն ուղղակի ի վիճակի չէ կատարել այն չակերտավոր պարտականությունները, որ այնտեղ գրված է, որ մենք իբր պետք է կատարենք առանց այդ սանկցիաների տակ հայտնվելու։ Հիմա ավելին ասեմ, այն ռուսական կորպորացիաները, որոնք Հայաստանում են եւ մոնոպոլիստիկ արքավիճակում, այսօր կարևոր պրոբլեմ է ընդհանրապես նրանց այստեղ մնալու հարց, որովհետև փողի փոխանցման լրջագույն խնդիր կա, առանց սանկցիայի տակ ընկնել չի կարող լինել նման։ Ուրեմն կամ մենք ընկնում ենք այդ սանկցիայի տակ, կամ դառնում ենք Ռուսաստանի մի մաս, ուրիշ տարբերակ չկա։ Դե եթե կամ որն է ճիշտ ընտրությունը, գերեզմանցիայի տակ եւ հետեւապես դառնալ Ռուսաստանի մաս։ Հետեւապես մենք պետք է այստեղ շատ պարզ ռիսկերի հաշվարկ անենք, որ մենք չենք կարող հանուն եւ նաեւ պարտավորել չենք, որևէ տեղ գրած չի, որ մենք հանուն Ռուսաստանի պետք է փակենք մեր բոլոր դռները, օթանցքները արտաքին աշխարհի հետ մեր հարաբերությունները։ Շատ պարզ պատճառը, որովհետև մենք դառնալու ենք ռուսական կայսրության մի մաս։ Հիմա այն ցածր սոցիալական պատասխանատվությամբ, այն ավելի ցածր ինտելեկտով եւ զրոյից ցածր բարոյականությամբ, այն մի քանի տասնյակից կազմված այդ խաժամուժը, որը ռուսական պրոքսին է Հայաստանում, իհարկե մեջներն էլ կան ուղղակի անգլուխներ, որոնք չեն հասկանում ինչ են անում եւ չեն էլ հասկանա իմ աշճունի բացատրել է, այո, այստեղ տանում են հենց այդ քաղաքականությունը։
տանում են այդ ստեղծում են այդ նկարը, այդ պատկերը, թե իբրև այստեղ էլ ինչ որ ասած բաներ։ Հա, ռուսները կարող են ասել, որ Հայաստանում կան արևմտյան պրոքսիներ, որոնք գնում են Ուկրաինայի դեսպանատան դամն են, դեսպանատան դիմաց են։ Ռուսաստանը կարևոր չի, այլևս ինչ է ասում, որովհետև Ռուսաստանի ասած 10 բառից 11-ը սուտ է։ Մեկ երկրորդը։ Մենք շատ լավ հասկանում ենք, որ այս ամեն ինչի ձեր նպատակը պետության անկախությունը, ինքնիշխանությունը պահպանելն է, ինչը անհնարին է այն դեպքում, երբ Ռուսաստանն այստեղ հասնի իր նպատակներին։ Սա պետք է հասկանալ։ Եվ չզբաղվել այսպես լեզվական ակրոբատիկայով, թերագնահատելով դիմացինների մտավոր ունակությունները, չի կարելի։ Մեկ, երկրորդը, այսօր փաստն այն է, որ Ռուսաստանի այդ կայսերապաշտական պրոյեկտի իրագործման ճանապարհին Ուկրաինան վերածվել է անհաղթահարելի մի բաստիոնի, որը Ռուսաստանը երբեք չի կարող հաղթահարել։ Իսկ առանց դրա ռուսական նոր կայսրություն չի կառուցվելու։ Հետևաբար իր այսօրվա պատերազմում, երբ օր-օրվա վրա ժամ առ ժամ ուկրաինական զինված ուժերը աղում և մաղում են Պուտինի այդ հանցագործ մեքենա, այդ բանը նրանք անում են նաև մեր համար, Վրաստանի համար, Մոլդովայի համար, Եվրոպայի համար, բայց ոչ հաստատ Ադրբեջանի համար։ Նո, գիտեք ինչ կա, Ադրբեջանում կա ինչ-որ սեգմենտ, որը այնուամենայնիվ ունի որոշակի այսպես դասական պատկերացումներ պետականության մասին, հա, ոչ մոնղոլական, միջնադարյան մոնղոլների պատկերացմամբ, հա, այդ թուրքական հորդայի պատկերացումները, այն պատկերացումները, որոնք ընդունված են քաղաքակիրթ աշխարհում, գուցե նաև նրանց համար էլ։ Դա իհարկե շատ փոքր սեգմենտ է, որովհետև մենք գիտենք ինչ է արել Ալիևն այնտեղ։ Ալիևը նույն Պուտինի կլոնն է, դրա համար էլ հաճույքով դառնում է մեր գլխին խփելու Պուտինի գործիքը։ Եվ նաև պետք է հասկանանք, որ առանց հանձինս հայի թշնամու կերպարի Ալիևի ռեժիմը կորցնում է իր գոյության իմաստը։ Ուտեղապես ինչ ուզում ենք անենք, նա իր այդ սիրելի խաղալիքն իր ձեռքից բաց չի թողնում։ Մենք սա պետք է հասկանանք, այո, Ալիևյան Ադրբեջանն այսօր պրոբլեմ է։ Եվ այդ իմաստով այսօրվա մեր արտգործ նախարարության հայտարարությունը դրա հետ կապված Հայաստանի և Արցախի օմբուդսմենների համատեղ հայտարարությունը այս ամենի հետ կապված, բացի դրանից էլ մենք գիտենք նաև ամերիկահայ կազմակերպությունների կողմից, որ ջանքեր են գործադրվում, հա, Ալիևի վրա ճնշումներ ֆոկուսացնել, հա, Միացյալ Նահանգների կողմից, որովհետև այնինչ արվում է հիմա, որևէ այսպես քաղաքակրթության, մարդկության շրջանակների մեջ չի տեղավորվում, մանավանդ այս այսպես դրամատիկ դեպքերի ֆոնին, հա, եւ Ադրբեջանն իրեն պահում է, հա, այսպես դիակապտիչի, հա, տրամաբանության մեջ։ Պարոն Հրաբյան, մենք լեշակերի տրամաբանության մեջ, հա, եւ փորձում է այնտեղ մնացած մեր հայրենակիցների համար ստեղծել ուղղակի մի հումանիտար կատաստրոֆա, հետապնդելով մեկ նպատակ, որ Արցախը հայաթափվի, Արցախը դադարի դառնալ հայության հայրենիքը։ Բայց այո, դուք նշեցիք, արցախցիներ նախ իրենց հանդարտությամբ եւ խուճապի չտրվելով դրա դեմն առնում են, հա, մեկ, եւ երկրորդը այդ ամենը ուղղակի մակերեսին է դնում Ռուսաստանի ստորակարշ քաղաքականությունը մեր տարածաշրջանում։ Ահա, պարոն Հրաբյան, մենք քիչ առաջ եթերում վելուցում էինք, որ իրականում այս գազամատակարարման հարցը ուղիղ հարված է, դուք ասում եք, որ Ռուսաստանը Ադրբեջանը օգտագործում է որպես գործիք, որ մեր գլխին տա,
Բայց Ադրբեջանը շատ անկախ գործիքի, ինքնուրույն գործիքի կարգավիճակում է հիմա գտնվում, ինչու, որովհետև Արցախ գազամատակարարումը իրականացում է Գազպրոմ Արմենիայի միջոցով, մենք որոշակի հաշվարկներել էինք նաև արել, որ այս ամիսներին դա կազմում է մոտավորապես 400 միլիոն դրամ եկամուտը, որ ստացվում է Արցախից, մոտավորապես 800 000 դոլարի կարգի, և սա քիչ փող չէ. Եվ այստեղ, երբ Գազպրոմ Արմենիան այլևս չի կարողանում գազ մատակարարել Արցախ, սա ուղիղ հարված է նաև ռուսական գերհզոր ընկերություններից մեկին, որը Արցախի հաշվին ևս բիզնես է իրականացնում, և շատ հավանական է, որ Արցախ Ադրբեջանը հիմա փորձում է Արցախին հրամցնել, այսպես ասենք, իր գազը, որի պաշարներից ինքը ահագին ունի։ Չբնական է, իրենք դրա մասին բաց տեքստով են հայտարարել, որ եկեք գազը մեզանից վերցրեք, ինտեգրվեք ադրբեջանական հասարակության մեջ, հա, եւ ձեզ համար ամեն ինչ լավ կլինի։ Դրա մասին, եթե չեմ սխալվում, Սոկարն է հայտարարություն տարածվել, եթե չեմ սխալվում։ Հիմա եկեք մենք ռուսների փոխարեն չորոշենք, ինչն է իրանց նկատմամբ հարված, ինչը նրանց նկատմամբ հարված չէ, հա։ Ռուսները, եթե համարում են սա հարված ուղված իրենց, թող իրենք ասեն դրա մասին։ Իրենք ասում են դրա մասին։ Չեն ասում։ Չէ, ցավոք ոչ, ցավոք չէ, չեն ասում։ Հետո մոպես եկեք մենք այդ հարվածները որպես հարված իրենց չընկալենք։ Այստեղ ես հակված եմ, ոչ թե հակված եմ, համոզված եմ, որ այստեղ ռուսական լռությունը համաձայնության նշան է, և այս ամենը ինչ տեղի է ունենում, ռուսական սցենարի կարևոր բաղկացուցիչ մասն է։ Չկա այլ բանով, մինչև չլինի այլ բան, հա, այդ համոզմունքից ինչ չի հանի։ Ռուսները չեն խոսում դրա մասին, և չեն խոսելու, չեն խոսելու։ Նրանք ինչքան է անցել նոյեմբերի 9-ից, հա, 20 թվականի, տարի ու կես ընթացքում, քանի տենց ձեր ասած հարվածներ է ստացել Ռուսաստանը, արդեն անհաշվելի, մի անգամ խոսել է դրա մասին։ Ոչ, ինչ պետք է խոսի հիմա։ Գուցե վախը Անկարայի նկատմամբ թույլ չի տալիս խոսել։ Չկա տենց բան։ Ռուսաստանը փաստորեն Ուկրաինա մտնելով ինքն է ասում, որ ոչ մեկից չի վախենում, ոչ Ամերիկա, ոչ մի բան, Անկարայից է վախենում։ Լավ էլի, եկեք այդ սենց ասենք էլի, մեր այդ հոլոգրամման, հա, որով մենք մեզ շրջապատել ենք մեր պատկերացումներով, թե Ռուսաստանը սենց Թուրքիանն ենց ովումից է վախում, ովում հավասարակ է շրում, ովում բարեկամն է, ովում թշնամին, այդ հոլոգրաման անջատ ենք, հա, անջատեցինք, ինչ է մենք, և նայենք մեր կողքը, այն ինչ որ ասացի, որովհետև ամեն ինչը մակերեսին է այլևս, ուրիշ բան չկա։ Մակերեսին է այն, որ Ադրբեջանը Ռուսաստանի կողմից օգտագործվում է Հայաստանին ճնշելու համար, իսկ ինչ անում Հայաստանը, որ Հայաստանին պետք է ճնշել։ Օ, Հայաստանն ինչ է անում, ոչ թե Հայաստանն ինչ է անում, այլ Հայաստանը ինչ չի անում, դրա համար պետք է ճնշել։ Հայաստանը Ռուսաստան չի դառնում։ Ահա եւ ողջ պատասխան։ Իրենց պետք է Հայաստանը դառնա Ռուսաստան, եւ իրենց պետք է Հայաստան առանց հայերի, ես դա չեմ ասում, դա ասել է ցարական նախարարը, և դրանից հետո ռուսական քաղաքականությունը իր տրամաբանության մեջ, թեկուզ և սինուսոիդով, բայց որևէ փոփոխության չի ենթարկվել։ Բարի, հայերը չքվեցին Հայաստանի տարածքից, Ռուսաստանին ինչն է պետք, զուտ ռազմաբազայի համար նախատեսված տարածք, եթե թեզերի ընկնա։ Այո, այնպես ինչպես Ռուսաստանի Դոնբասն ինչի է պետք, առանց դոնբասցիների, այնա վերսել վագոններով քշում է դեպի Ռուսաստան, այնպես ինչպես Հիտլերն էր դա անում։ Շատ բարի, անդադար տարածքներ, տարածքներ, հասկացա, ծավալապաշտությունը ռուսական հայերի ճշմարտություն է, բայց այս պահին ինչ աշխարհական խնդիր է լուծում Ռուսաստան այդ ծավալապաշտությամբ։ Բացատրեմ, դե գիտեք ինչ կա, մեր տրամաբանությամբ դա իհարկե աբսուրդ է և պարանոյա, և ընդհանրապես այդ հարցով երևի թե ոչ թե քաղաքական վերլուծաբանների պետք է հարցնել, այլ հոգեբույժների, մանավանդ նրանք, ովքեր զբաղվում են ֆսիխոպաթիաներով, նրանք ավելի ճշգրիտ պատասխան, ավելի ճիշտ դիագնոզ ձեզ կհաղորդեն, մեկ, եթե մենք նայում ենք այդ ամենը, բայց ըստ էության մենք տեսնում ենք, որ Ռուսաստանը պատերազմ է հայտարարել ողջ աշխարհակարգին,
Եվ ցավոք սրտի մենք, այսպես ասենք, մերձակա հասանելի երկրներից ենք այդ իմաստով եւ նա Հայաստանի նայում է այնպես ինչպես իրենց տրամաբանության մեջ որպես մի վիշապը, մի ինչ-որ մի ճագարի, հա, որին նա պետք է կուլտը։ Եվ դուրը չի գալիս, երբ չի կարողանում կուլտը։ Մեկ եւ երկրորդը, երբ պարզվում է դա ճագար չէ։ Եվ ճագար չէ, եւ բկին է կանգնելու։ Եվ դա թող իմանան նրանք եւ նաեւ այն ցածր սոցիալական պատասխանատվությամբ խաժամուժը, որ փորձում է թե ինչ-որ նկարներ ստեղծել, հա, նկարվել հանուն այդ նպատակի, խելոք պահեք ձեզ, որովհետև Հայաստանի սահմանադրության անփոփոխելի հոդվածների դեմ հրապարակային կոչերը, այո, պետք է կրիմինալիզացվեն, որպեսզի ամեն լացիրակ չվերկենա և հրապարակային հայտարարություն չանի ու քննարկման առարկա չդարձնի Հայաստանին, հայ ժողովրդին պետություն պետք է, թե ոչ։ Պարոն Մերեբյան, չափազանց շնորհակալ եմ ժամանակ գտնելու և գալու համար։ Ես կարծում եմ, որ այո, մեր սուբյեկտայինությունը Հայաստանի Հանրապետության անկախությունը և ինքնիշխանությունը գերագույն արժեք է, որը պես անքննարկելի, անսակարկելի և այո, որը որևէ բանի հետ անհնար է փոխանակել, անգամ անվտանգության, ստեղծեք անվտանգություն և պահպանեք ինքնիշխանությունը դրա շնորհիվ։ Շնորհակալ եմ շատ, որ ժամանակ գտաք և եկաք։ Ես մեր հեռուստադիտողներին հիշեցնեմ, որ տաղավարում հյուրընկալել էի հանուն Հանրապետության կուսակցության փոխնախագահ Ռուբեն Մերաբյանին։